Ինչ եմ ուզում անել, փոխել աշխարը, աշխատել գումար, թե որոնք են այն հարցերը, որոնց պետք է պատասխանի մարդ։ Դարապես բիզնեսը ինչ է անում մարդու համար։ Թե խորքային մտածենք, բիզնեսը օգնում է մարդուն ապրել։ Կամայական բիզնես օգնում է մարդուն ապրել։ Այդ տեսակետից խոսենք, այդ հարցին եթե կարողանանք պատասխանել, ես իմ product-ով, իմ ծառայությունով, ինչպես եմ մարդուն օգնելու ապրել։ Իր ժամանակը խնայեմ, իր դարդուցավը, բիզնես դարդուցավը վերցնեմ իմ վրա։ Համայական ոնց որ մտածելակեր բիզնես, պետք է դրանից սկսվի, այսինքն ինչ անենք, որպեսզի մարդուն սովորեցնենք ապրել։ Այսինքն օրինակ սրճարանները ինչի համար են ձեր կարծիքով։ Հայաստանում տարբեր նպատակների։ Հիմնականում ամբողջ աշխարհում այդպես, ոչ, շփվելու։ Դե, ուտելիս նկատի չունեմ լոգեցնում դա։ Հենց այդ պահովը, հենց գաղափարը այդտեղ ոչ էլ արդեն չտարի չարիքը աշխատած դրական իմաստով։ Գաղափարը ինչու՞ն է, մարդիկ չեն գնում սրճարան սուրճ խմելու, գնում են շփվելու։ Ո՞վ է սովորեցրել, որ սրճարանները դա շփվելու համար է։ Եթե բիզնես մոդելը սրճարանը, իտալացիները գնում են սրճարան միայն սուրճ աղարակ ուտալու, վազելու իրենց գործին։ Հա, նաև շփվելու են նրանց իրենց նմանատիպ մարդկանց հետ, ովքեր այդ պահին նույն գործողություն են անում, հա։ Ես ասենք այդ ճանապարհներով իտալական շատ եմ անցել իմ գործընկերների հետ եւ այլն, 10 վայրկյանում 5 րոպեում շատ մարդիկ տեսնում, սկսում են խոսել, պայմանավորվել, ինչ որ բան փոխանակել եւ այլն։ Իրաց մոտել է տարագությունն, որովհետեւ ինքը ժամանակ ունի այս ակետից բեկետ հասնելու համար։ Այդ ժամանակը էֆեկտիվ է օգտագործում։ Մենք նստում ենք ու զրուցում ենք երկար, շփվում ենք, որը էլի մեր, ինչ ասեմ, այդ սոցիալական շփման հիմքն է։ Իմ կարծիքով Հայաստանի հայի հիմնական ուժեղ կողմերից մեկը աշտապությունը, որ հաղորդակցման որոշակի հմտություններ, շատ ենք չէ խոսում մեր մասնասում, մենք մեր գիտը խոթում ենք ուրիշի կյանքի մեջ եւ այլն, դա էլ է հմտություն։ Այսինքն մի կողմից լավ, որտեղ սահման կա, չէ՞, որոշակի։ Այսինքն ինչ է Facebook-ի իր քիթը մեր կյանք մտցնելը, մենք ինքներս շատ լավ այդ ամեն ինչը անում էինք։ Բնականաբար, բայց Facebook-ը ի՞նչ է, չէ՞, գործիք, որը քո հնարավորությունները մեծացրել է։ Facebook-ում ձեր բութ մատը մարզելու փոխարեն, հա, անընդհատ վերև ու ներքև անելու փոխարեն։ Մի հատ հետաքրքիր հոտված, մի հատ հետաքրքիր գաղափար, մի հատ հետաքրքիր չաթի մեջ մտեք, ֆորումի մեջ մտեք ու սկսեք, ասենք, գաղափարները կիսել։ Չուր մի հատ գիրք կարդացեք, մեկի հետ շփվեք։ Երկու օրը մեկ մի հատ ստատուս գրեք, բայց թիրախավորված, ասենք, երիտասարդը ինչպես դառնա, ընդհանրեն գործարար, կամ ինչպես հաջողել։ Կտեսնեք, որ ավելի ձեր մասին կսկսեն խոսել, դուք հայտնի կդառնաք։